Մենք դեպք ենք ունեցել, երբ դատարանը պայմանական վաղաժամկետ ազատեց անձին, որը երկու անգամ դատապարտվել էր ծանր մարմնական վնասվածք հասցնելու համար։ Երկու դեպքն էլ խուլիգանական դրդումներ կային։ Մինչև մեր վերաքննիչ բողոքը վարույթ կընդուներ վերաքննիչ դատարանը, այդ անձը հասցրեց սպանություն կատարել։ Այդ ընթացքում որ պայմանական վաղաժամկետ դուրս էր եկել։ Հետ գնաց, իհարկե հասկանալի է, հա, նոր քրեական գործ եւ այլն, բայց ո՞վ է պատասխան տալու այդ մեռնողի համար։ Ու համաներման ակտերը, թե համաներման ակտը, թե պայմանական վաղաժամկետ ազատման այդ գործընթացը չի կարող ասենց կիրառել ինչ-որ հնչեղ ելույթների արդյունքում, երբ որ մեկը, ասենք, որոշեց, որ ասենց մարդասիրական ինչ-որ ակտ է, չէ։ Տեղ կա տուժող, տեղ կա տուժողի իրավահաջորդ, տեղ կա մարդիկ, որոնց վրա այդ հանցագործությունը ասենց ամբողջ ճակատագրի վրա մի հատ ասենց կարմիր գծով խազ է քաշում։ Այդ մարդկանց պետք է հասկանալ, այդ մարդկանց պետք է պաշտպանել։